Նախ ասեմ, որ մենք որպես Euro Motors կազմակերպություն ներկայացնում ենք BMW, Mini Cooper եւ Rolls-Royce։ Mini-ի եւ BMW-ի մեքենաների վաճառք, պահեստամասերի եւ սերվիս ծառայություն, իսկ Rolls-Royce-ի պարագային միայն սերվիսի։ Ուրեմն առաջ որ անցնեմ նյութին, ես ուզում եմ մեր զորակցությունը հայտնել պարոն Ծառուկյանին, իր ընտանիքին, իր տիկնոջ, իր մոր եւ զաւակներին։ Միևնույն ժամանակ մենք ունենք որպես Euro Motors պարտներներ Princess Cars Abu Dhabi-ում, իրենք էլ նույնպես աջակցում են պարոն Ծառուկյանի, զորակցում են պարոն Ծառուկյանի եւ պատրաստ են տեղական մարմինների եւ իրավական եւ միջազգային ատյանների այս հարցը հետապնդել մինչեւ վերջ։ Հիմա անդրադառնամ ձեր տված հարցին։ Ուրեմն երկուշաբթի օր անակնկալ ժամը 8-ին լուր ենք ստանում, որ այստեղ եկել են եւ ինչ որ քննչական գործողություններ են գնում։ Գալիս ենք այստեղ մի քանի հոգով, մասնակցում ենք ընդհանուր գործողություններին։ Մեր մոտից վերցնում են 3 սերվերներ, 19 կոմպյուտերներ, լապտոպ եւ աշխատակիցների, բոլոր աշխատակիցների անձնական մոբայլները։ Եւ անշուշտ իմ անձնական մոբայլս, ոչ աշխատանքային, որի մեջ երկու համար կա եւ առգրավում է։ Ոչ մեկ պատճառ։ Euro Motors-ը ես կարամ որպես տնօրեն, 10 տարվա տնօրեն ձեզ վստահեցնել, որ Հայաստանում իր ծավալի մեջ ամենաթափանցիկ եւ արդար կազմակերպություններից մեկն է, որ ներկայացնում է իր հարկերը օրը օրին, աշխատում է լրիվ թափանցիկ համակարգ։ Այնպես որ ոչ մեկ իրավական պատճառ կար գալու եւ փակելու Euro Motors-ը։ Բայց ինչպես տեսնում ենք, այս ամբողջը գնում է մի վերնագրի տակ, որովհետեւ պարզապես սեփականատերը պարոն Ծառուկյանն է, այլ բան ես անձնապես չեմ տեսնում սրա մեջ։ Սա որքանով կվնասի ընկերությանը, ինչ տույժեր կարող են լինել միջազգային գործընկերների կողմից։ Ասեմ ձեզ, մեր մոտ աշխատում է 3 համակարգ, 3 կազմակերպությունների հետ, որը ապահովում են DMS դրությամբ համակարգ աշխատանքային։ Ուրեմն երբ որ կվերացվին այս սարքերը, սերվերները, մեր լրիվ աշխատանքը այսօր խափանված է։ Եւ Mini-ի հետ, եւ BMW-ի հետ, եւ Rolls-Royce-ի հետ։ Մենք չենք կարողանում ոչ մեքենանի պատվերներ դնել, ոչ այլ աշխատանք տանել։ Ասեմ նաեւ, որ մենք հիմա մեր սերվիսում ունենք 17 մեքենա։ Տարբեր մարդկանց, որ բերել են այստեղ օգտվելու համար մեր սերվիսից։ Դրանց մեքենաները նաեւ հիմա այստեղ կալանքի տակ են, փաստորեն այդ մարդիկը մի շաբաթ է չեն կարողանում վերցնել իրենց մեքենաները։ Ունենք չինական դեսպանատան մեքենա, Չինաստանի դեսպանատան մեքենան, որտեղ կանգնած է ներսը եւ մենք չենք կարողանում անցնել։ Ունենք 20 մեքենաներ, որոնք պատվեր դրված են Գերմանիայում, չենք կարող մենք այդ մեքենաների օպշններ ավելացնել, որպեսզի կարողանանք մեքենաները բերել։ Ունենք թրեյլերներ, ուր ուղարկված են Գերմանիա, որպեսզի փոխադրեն մեքենաներ, որտեղ վճարումները չեն եղել համակարգի միջոցով, այդ մեքենաները նաև անտեղ են։ Այսինքն մի խոսքով, սենց ասեմ, եթե վաղը առավոտ մեզ վերադարձնեն մեր սերվերները, մենք վերականգնելու համար մեր աշխատանքը առնվազն 15 օրվա պետք ունենք, որպեսզի կարողանանք access-ները ստանալ BM-ից եւ Mini-ից եւ Rolls-Royce-ից։ Փաստորեն այսօր տարածաշրջանի ամենամեծ շոռումը, որը Euro Motors-ն է, այո, փոքր երկիր ենք, բայց իր ծավալով, իր աշխատանքային մակարդակով Euro Motors-ը ունի իր յուրահատուկ տեղը Գերմանիայում մեր պարտներների մոտ։ Եւ այս մեկը ընդհանրապես ոչ թե ազդում է միայն Euro Motors-ին, նաև Հայաստանի իմեջին։ Այսօր ինչ որ կատարվում է որպես միջազգային բրենդ, այս մոտեցումը, որ ցուցաբերվում է մեր նկատմամբ, էսի իսկապես շատ ծիծաղելի է։ Եվ ես վստահ եմ, որ բոլոր դեսպանատները, բոլոր ռիպորտները օրը օրին ներկայացնում են իրենց երկրներում եւ Հայաստանի վարկը օրից օր գցվում է, որ այս մակարդակի անարդար որոշումներով միջազգային բրենդներ կասեցվում են։